Նորից ասում ենք բարի լույս, բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ։ Մեր հյուրերը արդեն տաղավարում են եւ մինչ հյուրերի հետ զրուցելը կներկայացնենք մեր հովանավորին։ Առաջին ծրագրի գործընկերն է Vivaldi Hall, հարգելի հեռուստադիտողներ, մեր քաղաքի առաջին հոլը, որը բացվել է 2012 թվականի վերջին դրական էներգետիկա եւ լուսավոր եւ ընդարձակ սրահ, պրոֆեսիոնալ բեմ եւ ակուստիկա, շքեղ լուսաձայնային էֆեկտներ, բարեհամբույր անձնակազմ, քիմքին հաճելի համեղ խոհանոց եւ տաղանդավոր երաժիշտներից բաղկացած բացառիկ բենդ։ Այս տասնամյակի ընթացքում Vivaldi Hall-ում շուրջ 3000 երջանիկ ընտանիքի հիմք է դրվել։ Նշվել են հարյուրավոր ծնունդներ, գնունքներ, կորպորատիվներ եւ այլ ուրախ առիթներ։ Սրահի բակում կա ընդարձակ ավտոկայանատեղի, ինչպես նաեւ դրսում զաքսի եւ տորթի կտրման արարողության հնարավորություն։ Vivaldi Hall-ում յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերվում է անհատական եւ յուրօրինակ մոտեցում, այստեղից բոլորը հեռանում են շատ բարձր տրամադրությամբ նորից վերադառնալու ակնկալիքով։ Մի խոսքով Vivaldi Hall երազանքից իրականություն։ Հասցե ազատության 24 կոտորակ 44 հեռախոսը համար 091-902-777, 091-904-777։ Իսկ հիմա ճիշտ ժամանակն է ներկայացնելու մեր այսօրվա շատ սպասված հյուրերին։ Այսօր մեր տաղավարում է հայտնի դերասան եւ շատ սիրված դերասան Եվգենի Պրոնինը, Ռոզա Գրիգորյանը PR պատասխանատուն եւ Քրիստինա Արուստամովան պրոդյուսեր, եւ նաեւ նշենք, որ Եվգենի Պրոնինի կինն է նա։ Բարի լույս, բարի ուտրո, դոբրո ուտրո։ Շնորհակալություն ձեր առավոտը մեզ վստահելու համար, սպասիբո բալշոյ։ Եվ միանգամից փորձենք հասկանալ, ինչ առիթով է Եվգենին այսօր գտնվում Երևանում։ Խնդրեմ։ По какому случаю вы сейчас в Армении и в Ереване? Мы здесь живём уже некоторое время, нам здесь очень нравится. Вот супруга моя, семья, сын, мы здесь. Որոշակի ժամանակով ապրում են Հայաստանում, ընտանիքով, կնոջ, երեխայի հետ այստեղ են։ Հրաշալի է, մենք միայն ուրախ ենք այս առիթով, եւ նաեւ սիրով տեղեկացնենք, որ կինը հայուհի է, որը որ շատ լավ է ողջունել, է։ Այո, շատ ուրախալի է եւ ամուսնուն բերել է Հայաստանի լավագույն երկիրը, Հայաստան։ Շատ լավ, այստեղ ապրում եք, բայց նաեւ այլ առիթ ունենք։ Այսօրվա զրույցի համար մեր հեռուստադիտողներին սիրով տեղեկացնենք, որովհետեւ կարճամետրաժ ֆիլմ է շուտով լինելու, հեռուստադիտողը հնարավորություն են ունենալու ներկա գտնվելու հարցի պատասխանի միջոցով։ Այո, մայիսի 5-ին, մայիսի 5-ին Loft կենտրոնում ժամը 19:00 նախատեսված է կարճամետրաժ ֆիլմի ցուցադրություն, եւ այդ կարճամետրաժ ֆիլմից բացի հայ հանդիսատեսը հնարավորություն կունենա ծանոթանալ, ճանաչել եւ Եվգենի Պրոնինին եւ նրա արվեստի հետ ծանոթանալ։ Հետաքրքիր բան է ստացվում, տեսեք, դիտելու են կարճամետրաժ ֆիլմը եւ հարց ու պատասխանի են մասնակցելու։ Հրաշալի է, սա առաջին ֆիլմն է, որը հենց հատուկ Հայաստանում ցուցադրվում է, թե դրանից առաջ էլի եղել են նմանատիպ փորձեր։ Տեսեք, սա կարճամետրաժ ֆիլմ է Եվգենի Պրոնինի մասնակցությամբ, որը Եվգենի Պրոնինը անպայման ուզեց ցույց տալ Հայաստանում, բայց հետագայում այլ ծրագրեր բնականաբար նախատեսված են, որոնց մասին իրենք արդեն կպատմեն։ Ես Քրիստինային եմ հարցս ուղում, որպես պրոդյուսեր, հենց ձեր ամուսնու պրոդյուսերն եք, թե ընդհանրապես сад ձեր մասնագիտությունն է։ Нет, нет, нет. Я не продюсер своего мужа. Это, может быть, в какой-то степени, может быть, это дома бывает, но в профессии дома нет. Всегда так. Дома. Ну, туда-сюда. Евгений Наманзанчен. Я продюсер кино, занималась этим в Москве. Кинопродюсеры Москвы, мы сбавили кинопродюсингов. Но сейчас мы переехали в Армению и хотим заниматься кино здесь. В том числе в планах у нас снимать полнометражный фильм в конце этого лета, про Армению и про наши личные ощущения от пребывания здесь. Հրաշալի է, նաև երկարամետրաժ ֆիլմ։ Այո, լիամետրաժ ֆիլմ է լինելու։ Սպասվում լիամետրաժ ֆիլմ ամռան վերջին Հայաստանի մասին, իրենց զգացողությունների մասին։ Եվ հենց Հայաստանում է նկարահանվել։ Այո, այստեղ է նկարահանվել։ Եվ հետաքրքիր է, որ Քրիստինան, ինչպես նշեց, ֆիլմեր է նկարահանելու այստեղ, եւ մի կարևոր ֆիլմի մասին եմ ուզում խոսել, որտեղ որ Պրոնինի անձնական պատմությունն է, դա ինչ ֆիլմ է, իրական կյանքի փաստերի հիման վրա է, ինչպես հասկացա։ То есть этот фильм основан на реальных событиях? Этот фильм основан больше на ощущениях наших и на ощущениях Жени, в том числе от пребывания здесь.
Ավելի շատ զգացողությունների վրա, այսինքն թե Եվգենի Պրոնինի, թե իր Հայաստանում գտնվելու վերաբերյալ. Я армянка, и мне очень приятно, что мой муж так же, как и я, очарован и вдохновлен этой страной. Ես հայեմ եւ ինձ շատ հաճելի է, որ իմ ամուսինը ոգևորված եւ հիացած է Հայաստանով, ինչպես որ ես եմ. И наши ощущения легли в основу идеи этого фильма. Եվ մեր զգացողությունները, տպավորությունները այս ֆիլմի գաղափարի հիմքում են կանգնած. Этот фильм будет как с армянскими актерами, так и с российскими, и нам бы хотелось. Фильмом те хай те рус дерасаннерен линелу, я менк цанкананг ворпеси. Максимально красиво, современно и стильно преподнести Армению. Հնարավորինս գեղեցիկ ոճային ներկայացնել Հայաստանը. Как для мирового зрителя, так и российского и локального, конечно же, тоже. Ինչպես տեղացի, այնպես էլ համաշխարհային եւ ռուս հանդիսատեսի համար. Чтобы это стало, ну, такая амбициозная наша цель, чтобы это стало некой визитной карточкой Армении в мире. Вот այն դառնա, ասես, Հայաստանի այցեքարտը, այո, ամբողջ աշխարհը. Իսկապես որ ուրախալի թեմա է, երբ մեր հայրենակցուհին վերադարձել է, ամուսներ բերել է, բացի այդ է պատրաստում է նկարահանել ֆիլմ, եւ ես արդեն հասկանում եմ, թե որքան լուրջ է դրամադրված եւ թե ինչ աշխատանք է արվելու, որպեսզի այսպես մաքսիմալ լավ ներկա։ Այո, եթե այցեքարտ որպես պետք է ներկայացնել, ապա Сам такие максимально шкатанкарби. Шатлаб, я сейчас, санкан. Простите, сейчас слушаю, какой красивый язык все-таки. Вот, для меня, конечно, это на слух это как скороговорка, очень быстро говорить, но язык мелодичный, очень красивый. Спасибо. Я цадзелез во вас, ինձ համար կարծես շուտ ասելու կլինի, բայց այնքան գեղեցիկ է եւ այնքան մելոդիկ։ Մենք հուսով հույս ունենք, որ մի օր Եվգենի Պրոնինը եւս կխոսի հայերեն շատ բարձր։ Դա ճիշտ է, որ դուք ուզիք говорить на армянском, так же как я буду стараться, но Баре, как вы сказали. Баре. Այո, նախ զրույցի ընթացքում մեր սիրված դերասանը ասում էր, որ փորձում է հիմա արտասանությունը ընկալել հայկական եւ բարև, այսպես հայկական տոնայնությամբ, այո։ Իսկապես որ շատ լավ։ Այստեղ Եվգենի հարցս հղում, դերասանական դերասանների ընդհանրապես կինոարվեստի հետ ծանոթ եղել եք այստեղ գալուց առաջ։ Вы были знакомы с Армении в плане кино до того, как приехать в Армению, то есть с продюсерами, с актёрами и так далее? Нет, единичные случаи бывают, какие-то артистов, которые снимаются в российском кинематографе, их не так много, режиссеры есть, кстати, режиссеров намного больше, нежели артистов. Ну, продюсеров мне... еще больше. Продюсеров еще да. больше, кстати говоря, армянских. Находясь здесь, я не знал, что здесь кинематографом вообще, не понимал. Но сейчас понимаю, что такое время, что сейчас вообще такой ренессанс, возможно, будет... армянского кинематографа очень много приехало сюда и творческих людей, и киношников, и артистов, режиссеров вернулись сюда снова. Плюс ВВП страны вырос. Я думаю, что правительство великодушно даст и на кинематограф, на хороший кинематограф деньги. Поэтому я думаю, что здесь кино будет развиваться и... Армянское кино, оно всегда было прекрасное, да, в советские времена много и там и Фрунзик Макрычан, и много замечательных артистов. Я думаю, что сейчас будет снова подниматься. Вперед, клянусь, капец, Мэфюра. Նշեց, որ այդպես հատուկ ենթ մարդկանց հետ է ծանոթ եղել ռեժիսորների, պրոդյուսերների եւ դերասանների չատկչերի, ովքեր նաեւ ռուսական ֆիլմերում են զբաղված եղել, իհարկե սովետական ժամանակաշրջանում նկարահանված հայկական ֆիլմերի մասին հիշեցինք, այո, Ֆրունզիկ Մկրտչյանին հիշեցինք եւ լավ որակի մասին, եւ մեր հյուրը համոզված է, որ նորից վերածնունդներ լինելու հայկական կինոարտադրության մեջ, հայկական ֆիլմ արվեստում, եւ նրանք էլ իրենց լոման կունենան այս գործում, ինչը հրաշալի է։ Եվգենի, իսկ դուք թատրոնի դերասան եք, դες ավելի շատ համարում եք թատրոնի դերասան, ֆիլմի, կինոյի դերասան, թե տարբերություն չկա ձեզ համար։ Вы считаете, что вы актёр театра или кино, или нету никакой разницы как бы? Нет, разница есть, она большая между театром и кино. Причислять себя да. Да, тарберцуна шат е театрони ев кинои мичев. Я иногда могу захлёстывать. Чаще карма клангист поставлял. Можете ярко говорить. Да, да. Наверное, моя профессия вообще актёр театра и кино, если говорить про институт.
Но в театральном институте не учили работать с камерой. То есть это совершенно новое. То есть ты это постигаешь, когда приходишь уже непосредственно на площадку. Տարբերությունը հետևյալն է, օրինակ Թատերական ինստիտուտի պարագայում կամերայի, այսինքն տեսախցիկի հետ աշխատանք չեն զորացրել, այո։ Вот, поэтому, если говорить про образование, оно изначально идет театральное. То есть я работаю с голосом, работаю с пластикой, то есть это главное, над чем работают в театральном институте. Հաստատ կան տարբերություն թատրոնի եւ թատրոնի դերասանի եւ ֆիլմի դերասանի, թեպետ մեր հյուրը ավարտել է երկու բաժինը մեկ տեղում, այսպես ասած, բայց իհարկե այնտեղ ինչպես նշած չեն սովորեցնում տեսախցիկների հետ աշխատել։ Մեզ մոտ էլ այդպես անկեղծ ասած անի, մեր ինստիտուտում էլ չեն սովորեցնում, հիմնական թատրոնի վրա է շեշտադրված, բայց ինչ առած դերասան ամեն ինչի պետք է պատրաստ լինի եւ կարողանալ։ Հարցս ուզում եմ հղել նորից Եվգենիին, հետաքրքիր է մաստեր կլաս եք անցկացնելու եւ հետաքրքիր է դերասաններին հավաքելու եք մի սեղանի շուրջ իր փորձով փոխանցելու էր փորձել։ В рамках ивента, который мы проведем 5 мая, будет мастер-класс с актерами? Будут ли там участники, актеры? Нет, я там буду солировать. Я там буду один из артистов на сцене. То есть я буду, как, наверное, модератор. Я буду рассказывать про кино, рассказывать про творческую какую-то свою историю. Возможно, если будет такая потребность и желание людей в зале, наверное, я могу какой-то дать небольшой мастер-класс, такой экспресс, рассказать какие-то азы, как расслабиться перед камерой. Հիմնականում հարց պատասխանը լինելու մաստեր-կլաս, որպես այդպեսին չի պլանավորվել, բայց եթե լինեն ցանկացողներ, այսպես համ պատրաստից, այո, նաև մեր հյուրը պատրաստ է։ Всё время, которое мы были в Армении, находимся, очень часто Жене поступают какие-то просьбы, вопросы с проведением мастер-классов. У нас были такие мысли, мы думали про это. Наверное, мы посмотрим, если это будет востребовано и будут желающие, то можно будет об этом подумать. Իսունից ավել ֆիլմերում է նկարվել Եվգենին ու հետաքրքիր է, գեղարվեստական ֆիլմերում է ավելի հաճելի նկարվել, թե հեռուստասերիալում, որն է տարբերությունը։ Вы снимались более чем 50 фильмов. Вам нравится работать в сериалах или в лиаметражных фильмах? Более 80. Более 80. Продюсер говорит, больше 80. Я хотел, конечно, но я ждал, когда ты скажешь, сколько у меня фильмов. Ну, конечно, для артиста более глубокий материал, такой проработанный, наверное, я имею в виду сценарий, работа с режиссером, оператором. Каждому артисту хочется сниматься в каком-то таком эксклюзивном кино, который показывают на международных фестивалях, который такой сложно тебе дается, где ты перевоплощаешься, где ты прям вот работаешь, готовишься к роли, худеешь, толстеешь, там, меняешься. Вот это всегда интересно. Сериалы — это немножко такое потоковая история. Ты должен максимально быстро включиться, отсняться. Хотя сериалы сейчас, на данный момент, они становятся такого качества, такого класса, что конкурировать иногда, то есть это на уровне идет с большим кино. Все мы знаем эти большие платформы американские, которые сейчас снимают лучшие фильмы, лучшие сериалы, да, которые даже продюсируют и фильмы в том числе. Ну, իսկապես, դիամետրաժ ֆիլմերում կարողանվել ավելի հետաքրքիր է մեր հյուրի համար, որովհետև այստեղ ոչ պրոֆեսիոնալիզմն է կարողանում ցույց տալ դերասանը, նիհարել, ավելի քաշ հավաքել եւ այլն, բայց նա սերիալներն էլ այսօր լավ որակով են նկարահանվում եւ ինչու ոչ, այստեղ կարևորագույն այսպես խնդիրը, որը ունի դերասանը, շատ արագ կողմնորոշվել, շուտ կողմնորոշվել եւ նկարահանվել։ Մի խոսքով պրոֆեսիոնալ դերասանի համար տարբերություն չկա, նկարահանվի սերիալներում, նկարահանվի դիամետրաժ ֆիլմերում եւ На самом деле просто растет конкуренция. Когда есть конкуренция, то качество продукта оно улучшается. Когда есть большое количество платформ, контента, разные страны, выпускающие этот контент, качество всегда растет. И быть конечно где-то в хвосте поезда, который уходит вперед, конечно, никому не хочется, никакой кинокомпании. И поэтому качество сценариев, съемок всего растет.
Հրաշալի է այդ կոնկուրենցիայի, այդ մրցակցության մեջ, բնականաբար որակները լավը դառնում, բոլորը ձգտում են լավագույն ներկայացնել, այդ միշտ կա, այո, այս դեպքում արդեն նաև ֆիլմերը եւ հեռուստասերիալները կարծես թե իրար սկսել են չզիջել։ Քրիստինային հարցս ուղղեմ, դուք որպես պրոդյուսեր Մոսկվայում ինչ ֆիլմերում եք աշխատել, ինչ դերասանների հետ եք աշխատել, մեր հեռուստադիտողին հետաքրքիր կլինի։ Ну, я работала и с полнометражным кино, и с короткометражным фильмом, в том числе даже на моем счету были награды и в Каннах, и на других фестивалях с короткометражным фильмом. Снимала видео, рекламу, и с Женей тоже мы работали один раз. Будем надеяться, что здесь тоже продолжим и много интересных проектов сделаем здесь, потому что хочется снимать в Армении хорошее кино, хочется показывать Армению как страну, в которой можно не только приехать, повеселиться, провести время, уехать, но в том числе вкусно и жить, да, вкусно поесть, но в том числе жить, работать, привести семью, показать ее. Она очень разнообразная и многогранная, и хочется, в общем, это как-то передать. Շատ ֆիլմերում աշխատել է, կարճամետրաժ, երկարամետրաժ, նույնիսկ մրցանակներ ունի Կաննի կինոփառատոնում, աշխատել է նաև Իվգենիի հետ, Ժենյայի հետ է աշխատել, իսկ հեշտ է աշխատել արդյոք ամուսնու հետ, արդեն պրոֆեսիոնալ տեսանկյունից։ Легко работать сейчас. Мы уже много лет вместе и друг друга понимаем, и часто поддерживаем. В том числе я стала продюсером уже после знакомства с Женей, и он давал мне очень много советов, и мне это часто помогает в профессиональной карьере своей. Просто я Кристина, продюсер дарцеле, и Женя это Амусна на лице. В кино. Рашали Амусин. Ев, шат хорошнеров мишток. Мы ев, айс парагаю, Мартен, на канабар хеште ашхатель, на ев профессионал хартакум. Вообще, простите, да, вообще кино, конечно, оно заразительно. Этот, попадая в мир кино, ты становишься каким, знаете, так, инфицированным, ты хочешь туда возвращаться снова. Это такое, знаете, как известная фраза, волшебный мир кино. И люди, которые там бывали когда-то, они всегда хотят вернуться. Там. Это разные связанные и операторы, и режиссеры, все время хочется взаимодействовать с людьми, большой коллектив. Это всегда такой прям... Ֆիլմի կախարդական աշխարհը, մենք ինչ 11 TV-ի կախարդական աշխարհը, թատրոնի կախարդական աշխարհը եւ մի անգամ առնչություն ունեցող մարդը արդեն չի կարողանում հետ կանգնել եւ վարակվում է։ Այո, եթե ընկնում է իսկապես շատ այդ արվեստով եւ չի կարողանում արդեն հետ կանգնել, ինչը շատ ուրախալի է։ Կարևոր որ սիրով է աշխատանքը կատարում, այդ ամենակարևորն է։ Խոսքս նորից ուզում եմ պրոնին ուղղել։ Ձեզ համար նշանակալի դարձավ կարծեմ 2005 թվականին Գար Պաստում ֆիլմը, որը նշանակալի դեր է ունեցել իր համար եւ այսպես ոնց որ դռներ է բացվել։ Ինչի մասին է фильма я в мне покер хосек фильмит. Про фильм в 2005 году он вышел, Карпастум. Был очень важным в вашей карьере. Скажите немного про фильм и чем он был важен для вас. Вообще в жизни каждого артиста фортуна, удача очень много значит. Оказаться в нужном месте в нужное время. Это в жизни каждого артиста бывает, или если не бывает, то он ждет этот момент, когда наступит вот это вот его звездное время. У меня так получилось, что мой звездный час или звездное время, трамплин так называемый, да, он настал прямо в самом начале моего становления актерского. Հենց սկզբում է փաստորեն այդ տրամպլինը, մի անգամից մարդը հայտնի է դարձել, էլի աստղային է, յուրաքանչյուր արտիստ ունի մի ֆիլմ, ինչ որ հաջողություն բերող որևէ դեր, որը նրան բարձրացնում է, մի անգամից է ստացվել մեր հյուրի մոտ, ինչը հաճելի է։ Շնորհակալություն այս պահին գովազդ է մեր եթերում հարգելի հեռուստադիտողներ, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Շարունակում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք զրուցել մեր հյուրերի հետ։ Բոլորն նրանք, ովքեր այս պահին են միացել, չգիտեն, ում հետ էինք զրուցում, եւս մեկ անգամ սիրով ներկայացնեմ շատ սիրված եւ ճանաչված դերասան Եվգենի Պրոնին, նրա կինը, պրոդյուսեր Գեղեցկուհի Քրիստինա Արուստամովան եւ Ռոզա Գրիգորյանը PR պատասխանատուն։ Խոսում ենք այն մասին, որ մեր հյուրերը արդեն հյուրեր չեն այսպիսով, քանի որ արդեն բնակվում են Երևանում, ինչը շատ ուրախալի է։
պատրաստվում են նկարահանել ֆիլմ Հայաստանի մասին եւ այն դարձնել այցեքարտ ամբողջ աշխարհում, ինչը եւս շատ ուրախալի է, եւ նաեւ միջոցառում ունենք մայիսի 5-ին կանալու կարճամետրաժ ֆիլմի ցուցադրություն, որտեղ մեր հյուրը հարց եւ պատասխան կունենա բոլոր ներկաների հետ, այսինքն ձեզ ուզող բոլոր հարցերը որպես դերասան կարող եք հղել եւ ստանալ, ես համոզված եմ, սպառիչ պատասխաններ։ Ուրախացանք, որ ասացիք, որ Երևանում եք բնակվում, իսկ սա երկարատև է լինելու, թե դեռ չեք որոշել։ Ժամանակավոր է, ժամանակավոր է, что вы живете в Ереване, это будет долгосрочно, как бы вы будете всегда здесь жить. Когда мы сюда приехали, у нас не было долгих планов, но нам здесь настолько комфортно и так нравится, что пока мы хотим здесь остаться надолго. А мы не будем на алюмит к чека, вот это шат лава. У нас на Армению большие планы. Дера арчев мы, Али. У нас здесь за время пребывания у нас появилось очень много друзей, знакомых. Вообще в этом смысле армяне, они очень гостеприимные, добродушные. Там и такие. Это удивительное соревнование, кто заплатит за счет. В моем понимании, живя в Москве, такого я никогда с этим не сталкивался. Это действительно какой-то спортивный интерес в этом есть, кто пошел куда. Ты первое время проигрывал, да? Потом уже так нагнал. Потом я как-то в Москву приезжал, и я там... платил, тоже шел куда-то. Люди такие, как так, что такое, что произошло? Вот, поэтому нам очень хотелось бы, чтобы здесь мы сняли кино. Возможно, я сделаю здесь с людьми, которые тоже здесь оказались, спектакль, моноспектакль. Есть какие-то мысли, то есть на этот счет тоже. Я открыт к предложениям со стороны Армении, может быть, здесь, наверняка здесь большое количество творческих людей, которые захотят, чтобы я участвовал в их проектах, это будет тоже здорово. Հրաշալի է, բաց է մեր հյուրը առաջարկների համար, շատ լավ է իրենց կոմ Երևանում, իր տիկնոջ հետ միասին, և նաև շատ հետաքրքիր բաների ականա, դեպքերի ականա տես լինում, հաշիվը պակելու այ, թողեք ես կպակեմ, ինչու զարմացրել է, և բնականաբար մեր հյուրընկալության մասին բոլորն են խոսում, ինչի համար շատ ու շատ ուրախ ենք. Երբ որ ինստագրամյան էջներին նայում, Եվգենի այնտեղ story հատվածում, ինչպես ասում են, տեսանք Սիսը, մասի սալի Սիսը, հետաքրքիր է, դուք այն հյուրերից եք, չեմ ուզում հյուր ասել, որովհետև նրանք արդեն մերն են, չէ, ովքեր սիրում են բնակվել այնպիսի բնակարանում կամ տանը, որտեղից պատուհանից երևում է պարտադիր մասի սալի Սիսը. Когда я смотрела сторис вашего инстаграма, я увидела Сис. Мне интересно, вы из тех людей, которые покупают дом, где виден Арарат, например? Прям в точку попали, потому что когда мы выбирали место, где мы будем жить в Армении, почему-то вот я Кристине сразу сказал, что это обязательно должен вид быть на Арарат. Вот удивительно. Для меня это гора, это же такой мощный символ, да. К сожалению, гора не в Армении, но из нашего окна еще виден. Из нашего окна еще виден Арагац. То есть мы можем и на Арарат посмотреть, и на Арагац чуть-чуть. Мы ванги тейра, они были тарцата. Пасурен карбуре ягал мерхили хамар, мы патухани терева Арарата. Да, в этом смысле вообще Армения для меня, то есть я так никогда долго не был в других странах, да, для меня это такой первый опыт. И я страну просто вот, знаете, как ложкой ем. То есть я много путешествую по стране. В принципе, я, так, конечно, громкое заявление, но мне кажется, я иногда представляю, что я даже Армению знаю лучше, чем географически, чем некоторые армяне. Զբոսաշրջիկները ավելի լավ գիտեն տարածքային, արդեն որտեղ անթատ ուսումնասիրում են, ինչ որտեղ է գտնվում։ Да, это называется скауты. Вот я такой скаут, я всю Армению, мы с Кристиной объездили почти всю Армению, это и горы, и виноградники, и озера. Она, конечно, не такая большая, как хотелось бы, но даже мы какие-то были в дальних уголках страны и видели безумно красивые места. Прям дух захватывало, хочется там оставаться, приезжать туда снова.
я все время фотографирую, снимаю на коптер, то есть для меня это прям такое. Отлично. Каждый выходной день мы планируем, куда поехать, там, Дилижан или еще какие-то места, где мы не были, открываются новые отели, страна развивается, появляются новые рестораны, то есть сейчас какой-то прям такой, я говорю, ренессанс реально Армении, это мне очень нравится. Я думаю, тебе тоже. Մենք սայն գնալու ենք Դիլիջան, դեժե միշտ վերջնական երբեմն Դիլիջանում եղել, իսկապես որ մեր հյուրերը բացահայտում են Հայաստանը, ամեն օր պլանավորում են որտեղ պետք է գնան, որտեղ եղել կա, որ տեսնում ես, չես էլ իմանում որ նման տեղ կա, բայց ողջունելի է, ինչ ողջունելի է, շնորհակալություն ենք հայտնում հետաքրքիր ծրիցի համար, спасибо большое. Մենք շատ ուրախ ենք որ դուք Երևանում եք եւ պլանավորում եք եւ դեռ մնալու եք Երևանում, մենք հուսուն ենք որ դուք այլ երկիր գնալու որոշում չեք կայացնելու, մենք շատ ուրախանում ենք որ մեր շատ սիրելի բարեկամ ժողովուրդը ռուսները շատանում են մեզ մոտ Հայաստանում, սա մի տեսակ մեր կյանքը լավելի ռիթմը ավելի արագացնում եւ այո շնորհակալ ենք նամ тоже очень приятно спасибо большое շնորհակալություն спасибо այս բան հարգելի հեռուստադիտողներ գովաստ կլինի մեր եթերում որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը